Աշխարհահռչակ կինոռեժիսոր Սերգեյ Փարաջանովը կրկին վերադարձել է իր սիրելի ծննդավայր Թբիլիսի։ Այս անգամ արդեն ներկայացել իր այն գեղեցիկ եւ անկրկնելի աշխատանքներով, որ այնպես շրայլորեն նվիրում եւ բաժանում էր իր շրջապատի մարդկանց։ Սակայն մայեստրոն իհարկե չէր էլ պատկերացնում, որ իր այդ հուշանվերները դառնալու են իր տաղանդի անգնահատելի վկայությունները։ Սերգեյ Փարաջանովի տաղանդի անկրկնելի մթնոլորտն էր հաստատվել Վրաստանի ազգային թանգարանի Թբիլիսի պատմության քարվանսլա թանգարանում։ Այս նախագիծն իրականացվեց համատեղ։ Նախագծին մասնակցում են ժամանակակից վրացի եւ ուկրաինացի նկարիչներ, արվեստագետներ, ում աջակցությամբ մենք հասանք այս արդյունքին։ Կարծում եմ լավ ստացեց։ Այստեղ ցուցադրված են Թբիլիսիի թանգարանի ցուցանմուշներ, Սերգո Փարաջանովի կողմից մեր թանգարանի նվիրած 3 իրերը եւ իրեր վրացի նկարիչ Գուգա Կոտետիշվիլու տիկնիկագոր Ժաննա Դավթյանի անձնական հավաքածուներից, ինչպես նաեւ Փարաջանովի մայից հետո լույս տեսած ալբոմը նրա մասին։ Հայեցակարգն այսպես Ժամանակակից նկարիչներ ինչպես են ընկալում Սերգեյ Փարաջանովի ստեղծագործությունները։ Արդյոք Սերգեյ Փարաջանով իրավմամբ հանդիսանում է 21-րդ դարի երաս, և մեր ցուցահանդեսն էլ ավարտեցինք հենց այդպես։ Սերգեյ Փարաջանով 21-րդ դարի երաս, խորհրդանշական խորագրով ցուցահանդես կազմակերպելու նպատակը եղել է արվեստասեր լայն հասարակայնությանը հնարավորություն տալ մեկ անգամ կրկին մերձենալու և ըմբոշխնելու աշխարհահռչակ հայ արվեստագետի ստեղծագործությունները, զգալու նրա անսահման երևակայության պտուղները և իրատեսորեն գոնե մասամբ երիտասարդությանը ցույց տալ մտքի այն մեծ սլացքը, որի արդյունքում ստեղծվել են Փարաջանովյան հեքիաթային գործերը։ Փարաջանովը տաղանդավոր յուրահատուկ անձնավորություն էր։ Հաճույքով եմ դիտում ցուցանմուշները, գոհ եմ, որ այդպիսի ցուցահանդես կազմակերպեց Թբիլիսիում։ Ես ինչպես հասկացա, այստեղ ներկայացված ցուցանմուշները մասնավոր հավաքածուներից են։ Շնորհակալություն եմ հայտնում բոլոր կազմակերպիչներին, Թբիլիսի մտավորականությանը, ովքեր աջակցեցին այս ցուցահանդեսի կազմակերպմանը։ Սերգեյ Փարաջանովին նվիրված ցուցահանդես կազմակերպելու գաղափարը եկել է Ուկրաինայի Կիև քաղաքի Երաս թանգարանի հիմնադիր Թբիլիսեցի Վիկտորիա Դանիելյանի և Տատյանա Ցվելադուբի կողմից։ Թբիլիսիում ծնված և միջնակարգ կրթությունը ստացած երիտասարդ թանգարանագետի համար միշտ էլ թանկ և հարազատ է եղել Սերգեյ Փարաջանովի անունը։ Սերգեյ Փարաջանովի ստեղծագործությունը ինձ թելադրեց այն գաղափարը, որ մարդու ճակատագիրը մեծավ մասամբ կառավարում է ոչ թե նրա կենսագրությունը, այլ երևակայությունն իր մասին, գրում է Վիկտորիա Դանիելյանը։ Նրա չխամրող երազանքն էր յուրովի ներկայացնել վարպետի կյանքը և ստեղծագործությունը։ Ես Թբիլիսի եմ, կապված եմ եղել Փարաջանովի անվան հետ, նրա մասին լեգենդները ինձ հետ են նաև Ուկրաինայում, որտեղ ես շփվում եմ Փարաջանովի կնոջ տղայի, ինչպես նաև Փարաջանովի ընկերների հետ, ովքեր այսօր էլ շարունակում են Փարաջանովի անվան ժողովրդականացումը։ 2013 թվականի հոկտեմբերին Կիևում Երաս թանգարան, որի հիմնադիրներից մեկը ես եմ, այցելեց Յուրի Մեչիտովը։ Նրա հետ հանդիպման ժամանակ մենք որոշեցինք Փարաջանովի 90-ամյակի կապակցությամբ կազմակերպել ցուցահանդես։ Այն մենք կազմակերպեցինք Կիևում, այնուհետև ես եկա Թբիլիսի և Լիկա Մամացիշվիլու հետ մենք քննարկեցինք իմ այս մտահղացումը։ Նախագիծը հետո ես ներկայացրեցի Վրաստանի մշակույթի նախարարություն և Թբիլիսի քաղաքապետարան, ես ստացա հավանություն և աջակցություն։ Այսօր ցուցահանդեսն արդեն իրականություն է։ Ես ուրախ եմ, որ Թբիլիսիում մենք կարողացանք վերաստեղծել Փարաջանովյան շունչը։ Հարուստ և հեքիաթային է ցուցասրահը։ Երազի թանգարանը և դրա հիմնադիրները այցելուներին առաջարկում են մեծ վարպետի կյանքի և ստեղծագործ ցեն սեփական մեկնաբանությունը մուլտիմեդային ինստալյացիա կոլաժի ձևով, որը միավորում է ցուցասրահի տարածքը՝ առասպելների հավաքածու, արտացոլանք, ռեֆլեքսներ եւ հուշեր ռեժիսոր եւ նկարիչ Սերգո Փարաջանովի մասին։ Ցուցահանդեսին մասնակցել են 20-ից ավելի նկարիչներ, լուսանկարիչներ եւ Սերգեյ Փարաջանովի ընկերները աշխարհի տարբեր երկրներից։ Ներկայացված են նաեւ Սերգեյ Փարաջանովի կողմից թանգարանին նվիրված հովհարային կոլաժը, գորգը եւ իր լուսանկարը։ Իսկ թե ինչու որոշվեց հատկապես Թբիլիսիում կազմակերպել վերոնշյալ ցուցահանդեսը, ապա մեր գաղափարները մենք կարողացանք այստեղ ավելի հեշտությամբ իրականացնել, քան դա կարող ենք անել Կիևում, քանզի Թբիլիսին հագեցված է այնպիսի արժեքներով, որոնք անհրաժեշտ էին մեր գաղափարների իրականացման համար։ Մեզ շատ օգնեցին տեղացի նկարիչները, նրանք մեզ տվեցին իրենց աշխատանքները, վստահեցին ոչ միայն իրենց ստեղծագործությունները, այլև ջերմ վերաբերմունք ցուցաբերեցին ցուցահանդեսի գաղափարին և նախագծին։ Մեզ իրեր և առարկաներ տրամադրեցին հատկապես այդ անձինք։ Մենք այդ իրերի միջոցով ստեղծել
ստեղծեցինք այն կոլաժները եւ ցուցանմուշները, որոնք դուք տեսնում եք։ Նախագծի հեղինակները եւ ցուցահանդեսի կազմակերպիչները իրենց երախտագիտությունն են հայտնում Վրաստանի մշակույթի եւ հուշարձանների պահպանության նախարարությանը, Թբիլիսի քաղաքապետարանին, մասնավոր ընկերություններին, նախագիծը կյանքի կոչելու գործում ցուցաբերած աջակցության եւ 2015 թվականի մայիսի 18-ին այս հիասքանչ ցուցահանդեսի բացմամբ թանգարանների միջազգային օրը նշանավորելու համար ցուցահանդեսը կշարունակվի մինչև 2015 թվականի հունիսի 15-ը։